Այսպես հոծ բազմությամբ համախմբվել եք և ողջունում ենք Հայաստան հիմնադրամի կողմից կազմակերպված մարաթոնի սկիզբի հանդիսությունը։ 15 տարի առաջ նորին Սրբոցություն Տերտեր Գարեգին առաջին կաթողիկոսի մեծապետական օրհնանքով սկիզբ դրվեց Հայաստան համահայկական հիմնադրամի գործունեությանը։ Մշտական Թուրքի գաղափարը վերածելով ազգային Թուրքի, որը պետք է ծառայեր հայրենիքի վերաշինմանը։ Համահայկական հիմնադրամի առաջին 21 միլիոն դոլարով, որի մեծ մասը տրամադրել էր Բարերար Քրքրքորյանը, 93-ի Հայաստանն անցկացրեց իր ճակատագրական ցուրտ ձմեռներից մեկը։ Եվ այսօր կառավարության ընդունելությունների տանը Գարեգին երկրորդ կաթողիկոսի օրհնությամբ արդեն 15 տարիների բովանդակ պատմությամբ հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը հավաքվել է ամփոփելու կատարածը, խոսելու գործնականի մասին։ Խորհրդին ողջունում է Հանրապետության նախագահը, ով ի պաշտոն է համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահն է։ Հիշում եմ այն ժամանակաշրջանը, երբ հիմնադրամը ձևավորվում էր, մեծ առաջընթաց իհարկե կա, այն ժամանակ մեծ խանդավառություն, ռոմանտիզմ եւ այս ամենը ինչ որ չափով տրանսֆորմացվել է ավելի կազմակերպված կառույցի, ավելի համահայկական բնույթ կրող կառույցի, որը նաեւ այս 15 տարվա ընթացքում ապացուցել է, որ ինքը արդեն ինքը իրենով ազգային արժեք է։ Մինչև բուն աշխատանքի անցնելը հոգաբարձուները հարգում են վարչապետ Անդրանիկ Մարգարյանի եւ հոգաբարձու Վարուժան Բուրմանյանի հիշատակը։ Այնուհետ քվեարկելով հոգաբարձուների խորհուրդը, ի պաշտոն է ընդգրկում է նաեւ ազգային ժողովի նախագահ Տիգրան Թորոսյանին եւ վարչապետ Սերժ Սարգսյանին։ Հիմնադրամի աշխատանքը պարզապես հաշվետվություն չէ, 4 թվերից դեպի տեսանելի կատարված է հոգաբարձուները դիտում են տեսաֆիլմ, որում համահայկական կառույցի հոբելյանական տարվա գործունեությունն է և 2006-ի հանգանակությունը, որ ռեկորդային է գնահատված։ 22 միլիոն 820 հազար դոլար, այս ֆինանսներով 80 ծրագիր Հայաստանում և 47-ը Լեռնային Ղարաբաղում։ Վերջին 3 տարիների ընթացքում հիմնադրամի մուտքերի աճի տենդենսը մոտավորապես այսպիսինն է. 2004-ին 9.7 միլիոն դոլար, 2005-ին 12.8 միլիոն և 2006-ին 22.4 միլիոն։ Որակապես փոխվում է նաև ծրագրերի բովանդակությունը 92-ից 94-ի, ձմեռ մարդասիրականից մինչև 2006-2007-ի Արցախի վերա ծնունդը։ Սա արդեն այն դեպքում, երբ 2001-ից սկսած հիմնադրամն ապահովեց հյուսիս հարավ 160 կիլոմետրից ավելի ձգվող ավտոմայրուղին Լեռնային Ղարաբաղում, որն այն ժամանակ նախագահ Քոչերյանի կողմից բնորոշվեց իբրև Արցախի ողնաշար։ Եվ այսօր էլ ողնաշարի ապահովումից հետո հիմնադրամը խնդիր է դրել գյուղերի ամայացման դիմացն առնելու և ժողովրդագրական խնդիր լուծելու թե Արցախում և թե Հայաստանի սահմանամերձ գյուղերում։ Արտգործնախարար Վարդան Օսկանյանի խոսքով Հայաստանի դեպքում առայժմ 5 գյուղերի մասին է խոսքը, հովանավորներն արդեն կան, մնում է հոգաբարձուների վերջին խոսքը։ Եթե այսօր հավանություն դա եւ սա արդեն դառնա հիմնադրամի ծրագիր, ես կարծում եմ, որ ովևէ խոչընդոտ արդեն չկա, կոնկրետ շուտով, նույնիսկ մի ամսից ծրագրի իրականացումը արդեն սկսել։ Հիմնական քաղաքապարախոսություն այս ծրագրի հետևում այն է, որ լինելու է ամբողջական, ոչ թե հատվածական։ Դպրոց, ճանապարհ, ջուր, գազ, հոսանք, այդ բոլորը պետք է լինեն միասին իրականացվեն, որպեսի արդյունքում արդեն ոչ միայն որ քյուղը նորմալ դպրոց ունենա, այլ ցեխոտ ճանապարհներ, այլ ընդհանուր քյուղի վիճակը լինի նորմալ, որտեղ մարդիկ կարող են արժանապահել ապրել։ Գյուղերի տնտեսական զարգացման ծրագիրն արդեն մեկնարկել է Արցախի Հադրութի և Մարտակերտի շրջաններում, խոսքը 24 գյուղերի մասին է։ Միացյալ Նահանգների Արևելյան ԱՓԻ տեղական մարմնի ատենապետ Գևորգ Թորոմյանն այսօր ծրագրի իրագործման ընթացքի մասին զեկուցել է հոգաբարձուների տարեկան հանդիպմանը։ Մեզի համար գյուղերու հողակոծները ամենա, այսինքն մեր հիմն է, եթե մենք անոնց գրնանք եգամուտը գրկնաբադեր կամ երեք անգամը ընել, բոլորը երկրին բանը կպոխվի, որտեղ մեր հիմը քյուղերն են և քյուղացիներն են, և ամեն, և նույնիսկ ինձ համար ամենակարևոր տնտեսությունն է, եթե մարդը կորձունի, դուն գշինը, չուղալ գշինը, թբլոսա գշինը, եթե կորձունի, իրեն թբլոց դվերես, չուղ դվերես, ինչ մի դենամ արդը նստի քյուղը, մի դսկե պախի։
Եթե գյուղական համայնքների զարգացումը հիմնադրամի աշխատանքային տարվա առանցքային ուղություններից է, ապա զբոսաշրջության զարգացման ուղված աշխատանքները ավելի քան տեսանելի են։ 2006-ից Ծաղկաձորը ճեպանուղու 4-րդ գծով և դահուկ ուղիներով հավակնում է համարվել ձմեռային և ամառային բարձրակարգ հանգստի գոտի։ Հիմնադրամը այնտեղ է, որտեղ կարիք կա, սկզբունքով շարունակվում են առողջապահական, սոցիալական ու մարզական ծրագրերը, իդեպ վերջինում հատկապես մեծ են Հայաստանի միջոցներով իրականացված ծրագրերը։ Եվ եթե ընդհանուր, ապա Հայաստանի և Ղարաբաղի կենսական խնդիրներին ուղված մինչև օրս համահայկական հիմնադրամը իրականացրել է $165 միլիոն արժողությամբ ծրագրեր։ Հիմնադրամը կանգ չի առնելու, նույնիսկ երբ տնտեսական և սոցիալական բարվոք վիճակի հասնենք, ասում է հիմնադրամի նախագահը, չէ որ Հայաստանը տեղում չի դոփելու ու նաև անցած 15 տարիներին այն մի տեսակ դարձել է հայության մերձեցման ու հանդիպման վայրը։ Հիմնադրամում նվիրատուներին չեն դասակարգում ըստ տարիքի, մասնագիտության և սոցիալական վիճակի, ամեն ինչ այդպես էլ սկսվել է։ 2 տարի հավաքել եմ, հիմա բերում եմ ստեղ, այրենիքը որ ուժեղ ընդի։